Հայ ծանրորդ Մել Դալուզյանը, նախկինում ծանրորդու հիմերի Դալուզյան, դանակահարվել է, փորձելով կանգնեցնել Նիդերլանդների Ալբերտ Հեյջն սուպերմարկետը կողոպտող հանցագործներին։ Միջադեպի մասին պատմել է մարզիկի ընկեր Արթուր Մինասյանը Facebook-ի իր էջում։ Մինասյանի խոսքով, դանակներով զինված երկու կողոպտիչներ գրոհել են Ամստերդամի կենտրոնում գտնվող Ալբերտ Հեյջն սուպերմարկետի դրամարկղը, երբ Մելն այնտեղ գնումներ էր կատարում։ Տեսնելով կատարվողը, մարզիկը փորձել է օգնել գանձապահին և կանգնեցնել հանցագործներին։ Մինչ ոստիկանության դեպքի վայր հասնելը և կողոպտիչներին ձերբակալելը, նրանցից մեկին հաջողվել է դանակի հարվածներ հասցնել Մելի կրծքավանդակին և մեջքին։ Սակայն նույնիսկ վնասվածքներ ստանալով, ծանրորդը թույլ չի տվել հանցագործներին փախուստի դիմել։ Այժմ Մելը հիվանդանոցում է, նրա վիճակը կայուն է, բարեբախտաբար կյանքին վտանգ չի սպառնում։ Հոլանդական ԶԼՄ-ները նրա արարքը հերոսություն են որակել, գրել է Մինասյանը։ Մել Դալուզյանը, նախկինում Մելինե Դալուզյան, ծանրամարտի Եվրոպայի երկակի չեմպիոն է։ Տրանսգենդեր ծանրորդը քաղաքական ապաստան է ստացել Նիդերլանդներում 3 տարի առաջ։